Այժմը 7-ն է։ ԱՅՏ-ի մանկապատանեկան թիմերից երկուսը ուղևորվում են Գորիս, որտեղ ԱՅՏ 2003 թիմը ՀՀ առաջնության հերթական հանդիպումը պետք է անցկացնի, իսկ ԱՅՏ 2005-ը կունենա ընկերական հանդիպում։ Ամեն ինչ պատրաստ է։ Մեր փոքրիկները հարմար տեղավորվում են բարձրակարգ ավտոբուսը և ընկնում ենք ճամփա։ Ուղևորությունը սկսվեց Ռուբեն Մարությանի զարմանալի կատարմամբ։ You know what to do with a big fat butt. Wait. Just a little bit of swim. Patty cake with no hands. Cuff me in the clothes, make you wear them plans. If I take pictures twice and do your dance, I can make a face on Instagram. Hype them it. Your boy like two planets. Go and go ham sandwich. Whoa, game sandwich. This you know what to do with that big fat bot. Just a little bit. La cala pa etra. Let's take a shot. Down, not a packing out on the phone, so leave a hit. Երկար ճանապարհը մի ակնթարթի պես անցավ։ Հասնելով Գորիս, թիմը հանգրվանեց Գորիս հյուրանոցում։ Երեխաները տեղավորվեցին իրենց համարներում, հանգստացան 2 ժամ, ստացան իրենց խաղային համազգեստները։ Գնում են Գորիսի մարզադաշտ, որտեղ մեզ են սպասում բազում բարձություններ։ Ի վերջո հասանք մարզադաշտ։ I wish I found some better sounds no one's ever heard. I wish I had a better voice and sang some better words. I wish I found some chords in an order that is new. I wish I didn't have to rhyme every time I sang. I was told when I get older all my fears would shrink, but now I'm insecure and I care what people think. My name's Blurry Face and I care what you think. My name's Blurry Face and I care what you think. Wish we could turn back time to the good old days when the mama sang us to sleep, but now we're stressed out. Wish we could turn back time to the good old days when the mama sang us to sleep, but now we're stressed out. Հանդիպման մեկնարկն է, թիմերը ողջունում են միմյանց, մեր ֆուտբոլիստները հանդես են գալիս կարմիր մարզահագուստով։ Smell will take me back to when I was young. How come I'm never able to identify where it's coming from? I'd make a candle out of it if I ever found it. Try to sell it, never sell out of it. I'd probably only sell one. Maybe to my brother, cause we have the same nose. Same clothes, homegrown, a stone's throw from a creek we used to roam. But it would remind us of when nothing really mattered. Out of student loans and treehouse homes, we all would take the ladder. My name's Blurry Face and I care what you think. My name's Blurry Face. And I care what you think. 2003-երի խաղում այդպես էլ հաշիվը չբացվեց, իսկ եթե չլիներ Արման Հակոբյանի հերոսական խաղը, հանդիպման վերջին վարկյանին, ապա մենք Գորիսից կգնայինք առանց միավորի։ Մյուս փորձությունը մեր 2005-երի խաղն էր, Մարախուղի մեջ։ 2005-երը վստահ հաղթանակ տարան 2-0 հաշվով, գոլերի հեղինակներ դարձան Էրիկ Բաբայանը և Արշակ Պետրոսյանը։ When the mama sang us to sleep, but now we're stressed out. Wish we could turn back time to the good old days.
let me catch my breath. Remind me how it feels to hear your voice. Your lips are moving, I can hear a thing. As if we had a choice. Խաղից հետո թրջված պատանիները ետվեր է դարձան հյուրանոց, 1.5-2 ժամ հանգստացան և գնացին երեկոյան ընթրիկի զանգակատուն ռեստորանում և միլով պարեցին։ Thank you.
Խաղում ենք մաֆիա, շատ հետաքրքիր պայքարում է անցնում խաղը։ Հագեցած օրն ավարտվում է, երեխաները գնում են քնելու, մենք էլ կատարում ենք անակնկալ այդ հայրենիքն ինքներ։ Լավ է հի։ Հլը քնաս, չեն կարա, հլը բացեք տնակ ինչ են կարա։ Հլը սրանց տեղերի վիճակը արա։ Պարկետ քնեք, շնորհ։ Շորերով է քնելու։ Լավ, բարի գիշեր։ Յուրը կան գելիս ես։ Ոնց եք։ Նորմալ եմ։ Հա, դե բարի գիշեր։ Բարի գիշեր։ Շատ ջտեք հանգիստ քնի։ Այո, եկան պարկան։ Նորմալի։ Յանին քնածներ են, էլի։ Էսավա, էսի Գորդոն, Սարայը։ Ոնց քնած են, հա լավ, չէ, սրանք իրոք քնած են։ Լավ, բարի գիշեր։ Բա չեն թողել ուտե, դա։ Ես եմ բա։ Ինչերո։ Ադիկ, ադիկ։ Աջո բարի։ Բա։ Հելա, լավ, աջո բարի գիշեր։ Շատ լավ կեպան դելու վաղթա, լավ որ ունենալ վաղթա, եկ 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 պայմանան ենք, բոլորով միասին եկենք, Այս կաններ։ Բրավո։ Շարունակ։ Այո։ Գիտեք։ Ծափարությունները չեն դառնա։ Մեծ ծափարությունները բալ։ Իս կարմանը ինչպես միշտ ամբողջ ճանապարհին քնեց։ Խաղում են Թուրքի նախպես ու ես։ Եկե Բերգում ենք այսպես, խպում ենք Թուրքին ախպես ու ես, Սարբացի Թուրքը լես,